Ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում Ալֆա Նյուզը։ 3 տարի ուղիղ եթերում, 3 տարի տեղեկատվական պայքարի առաջնագծում Ալֆա Նյուզը 3 տարեկան է։ Ընդամենը 3 տարվա ընթացքում Ալֆա Նյուզը կարողացավ ձևավորել սեփական ձեռագիրն ու դառնալ հայկական մեդիա դաշտի ակտիվ և լայն լսարան ունեցող հարթակներից մեկը։ Ամենօրյա օպերատիվ լրահոս, բացառիկ հարցազրույցներ, ուղիղ միացումներ, քաղաքական և հասարակական զարգացումների լուսաբանում Հայաստանից և Սփյուռքից։ Ալֆա Նյուզ, աշխարհի խոշորագույն բազմալեզու մեդիա ռեսուրսներից մեկը, մեծ խմբագրություններ Երևանում, Մոսկվայում և Լոս Անջելեսում, թղթակիցներ և ինֆորմացիոն գործընկերներ աշխարհի տարբեր վայրերում։ Այստեղ վստահ են՝ աշխարհասփյուռ հայության միջև տեղեկատվական կապը պետք է լինի շարունակական և ամուր։ Ալֆա Նյուզը շարունակում է ընդլայնել իր միջազգային մեդիա ներկայությունը՝ գործարկելով պարսկերեն ալիք։ Նոր հարթակը շարունակում է պարսկալեզու լսարանին մատուցել օպերատիվ լրատվություն, խորքային վերլուծություններ և բացառիկ նյութեր տարածաշրջանային կարևոր իրադարձությունների վերաբերյալ։ Մեկ տարվա ընթացքում Ալֆա Նյուզը հանդես է եկել նոր հեղինակային նախագծերով՝ աշխարհակարգ 2.0, վերնագիր, իրական Թուրքիա, Ինստաֆեյս, նուրբ քաղաքականություն և ոչ միայն, արդեն ունեն իրենց լսարանն ու առանձնահատուկ տեղը հայկական մեդիա աշխարհում։ Համադրելով արդիական թեմաները, վերլուծական մոտեցումն ու նոր ձևաչափերը։ 3 տարվա ընթացքում մենք լուսաբանել ենք տարածաշրջանային լարված զարգացումներ, քաղաքական կարևոր գործընթացներ և հանրային մեծ արձագանք ստացած իրադարձություններ։ Այսօր Ալֆա Նյուզը շարունակում է ընդլայնել իր ներկայությունը՝ մնալով կապող հարթակ Հայաստանի և Սփյուռքի տարբեր համայնքների միջև։ 3 տարի եթերում, 3 տարի լսարանի վստահության ճանապարհին, իսկ առջևում նոր նախագծեր, նոր եթերներ և նոր պատմություններ։